Ողջույն, այսօր մենք նկարում ենք մեր երկրորդ ոդքասթը Exchange of Experience լիստից։ Այսօրվա իմ հյուրն է Խաչատուր Թովմասյանը։ Խաչատուր Թովմասյանի հետ աշխատել եմ դեռևս վաղուց, SFL-ից։ Խաչատուր ջան, մի երկու բառով քո մասին կպատմես։ Պատմեմ։ Ես Խաչատուրն եմ, Նայիրի մոտ ընկերն եմ, իրար հետ SFL-ից ծանոթացել ենք։ Հիմա էլի աշխատում ենք նույն տեղում, բայց իրար հետ ավելի շատ ընկերություն ենք անում։ Ես էլ զբաղվում եմ ծրագրավորմամբ արդեն համարյա 5 տարի, մինչև այդ ունեցել եմ ուրիշ մասնագիտություններ, լուսանկարչությամբ եմ զբաղվել, համակարգչային գրաֆիկաներով եմ զբաղվել ու եւ PhD եմ արել ռադիոֆիզիկայից, որը շատ վաղուց էր։ Հիմա հիմնական զբաղմունքս ծրագրավորումն է ու նաև այս տարի սկսել եմ DJ-ություն սովորել։ Բավական հետաքրքիր է։ Իրականում, եթե կհիշես, տենց շատ զավեշ տալի դեպք եղավ, երբ որ նոր էինք դեռ մենք ընդունում Pixar, մենք հանդիպեցինք, ընդհանրապես չգիտեինք, օրինակ, որ ես եմ ընդունվել Pixar, դու էլ, հենց քեզ ասեցի, որ գիտես, կարող գնամ Pixar-ում ու դասավանդեմ, դու էլ ասեցիր, վայ, ես էլ ոնց որ մի երկու օր առաջ ինտերվյու էի ու ես էլ եմ անցել, այդ օրը միշտ ես հիշում եմ, բավականին հետաքրքիր էր ու կարծում եմ, որ քո experience-ը, քեզ ճանաչելով, կարծում եմ, որ քո experience-ը բավականին մոտիվացնող պետք է լինի շատ շատերին, դաժե համոզված եմ դրանում, բոլորը կհամոզվեն դրանում վիդեոյի վերջում, նշեցի, որ սովորել ես համալսարանում, մի քիչ ավելի մանրամասն կպատմես, ընդհանրապես ոնց որոշեցիր ընդունվել այդտեղ, ոչ կոնկրետ։ Համալսարան գնացել եմ ռադիոֆիզիկայի ֆակուլտետ եմ գնացել, մինչև այդ սովորում էի ֆիզմատ դպրոցում ու այն ժամանակ հնարավորություն կար, որ հարցազրույցի միջոցով ընդունվեիր, այսինքն բանավոր քննություն հանձներ մինչև ընդունելության այն հիմնական քննությունները ու կային 4 ֆակուլտետներ՝ մեխանիկայի ֆակուլտետ, մաթեմատիկայի, ֆիզիկայի ու ռադիոֆիզիկայի, քանի որ ունեմ հարազատ մեծ եղբայր, ով նույնպես ռադիոֆիզիկան ավարտել, տենց ցույց ավելի շատ ընտանեկան այդ ազդեցության բանով ոնց որ խորհուրդ տվեցին, որ գնամ այդտեղ, այդ ժամանակ այդքան նախընտրություններ ու բան չունեի էլի, որ ասեի ես եմ ուզում ու սենց պիտի գնամ, դրա համար պրոստը ֆիզմատ գնալու տրամաբանական շարունակություններ ռադիոֆիզիկա ընդունվելը։ Բայց այդ ժամանակ ոնց որ պլաններ կային ծրագրավորում սկսելու, քանի որ եղբայրս այդ նույն մեծ եղբայրս ինքը 16 տարեկանից ծրագրավորման մեջ եղել էր, ոնց որ ինքը ինձ փորձում էր ինֆլուենս անել, համոզեր, որ ես էլ ծրագրավորմամբ զբաղվեմ ու այդ ժամանակ տարբեր հանգամանքներից ելնելով ես ընդդիմանում էի այդ փորձին ու եղել է ինչ-որ ոնց որ հիմունքները սովորել եմ ծրագրավորման, բայց ինձ հետաքրքիր չի եղել այդ պատճառներից մեկը արած գործի անմիջապես արդյունքը չտեսնելու այդ իրավիճակներ, որովհետև այդ տարիներին վեբ ծրագրավորումը այդքան զարգացած չէր ու ես տենց խուսափում էի դրանից ու հանկարծակի առաջացավ հնարավորություն գնալ անիմացիոն ստուդիա, որտեղ լիամետրաժ մուլտեր են նկարում, որտեղ հնարավոր է դու քո գործը միանգամից անես ու տեսնես, շատ հետաքրքիր տենց պրոցես է, էլի մուլտարտադրությունը ու ինձ այդ հետաքրքրեց, ես ոնց որ այդ երևի արդեն առաջին են որոշումներ, որ ես կայացրեցի, որը իմ ընտանիքի բանի, ոնց որ իրանց ճանապարհի հետ այդքան էլ չէր համընկնում ու գնացի այդ ուղղությամբ։ Իսկ որ թվերի մասնախոսքը գնում 2010-ից երևի 15 զբաղվել եմ կոմպյուտերային գրաֆիկաներով, այդ ընթացքում էլ սկսեցի զբաղվել լուսանկարչությամբ, այնտեղ ընկերներ ունեի, լուսանկարիչ, վիդեոնկարիչ, ովքեր հիմա նաև մեզ նկարում են ու Գաբրիելի հետ ոնց որ մոտ ընկերս է, այդտենց որոշեցինք նույնիսկ տենց աշխատանք որպես ստացած հիմնեցինք Dreamshots-ը ու պրոֆեսիոնալ լուսանկարչությամբ ու վիդեոնկարչությամբ ենք զբաղվում, այդ հետո ինձ շատ օգնեց տարբեր հասարակական գործունեություն ծավալելու մեջ, որտեղ այդ ամեն ինչի մեջ էլ հետաքրքրություններ ունեի ու տենց, չգիտեմ, հարցից շատ սա շրջվեցի։ Չէ, իսկ ծրագրավորման մեջ օգնեց։ Ծրագրավորման մեջ հենց կոնկրետ կոդ գրելու մեջ չի օգնում, բայց թիմի հետ աշխատելու, մարդկանց հետ շփվելու այդ ամեն ինչում, եթե խոսանք
բան անենք, տարբերակ ենք hard skill-եր եւ soft skill-եր, այդ սաղ experience-ը շատ օգնել է soft skill-երի տեսանկյունից, hard skill-երը արդեն կոնկրետ ծրագրավորում ու այդ տեխնոլոգիաները այդ այն ժամանակ եմ ոնց որ սովորել, երբ որ որոշեցի, որ զբաղվեմ ծրագրավորմամբ, այդ 2016 թվականին էր, երբ որ այդ մասնագիտության փոփոխման որոշումը կայացրեցի։ Մինչև այդ մասն անդրադառնալը դու PhD-ին արել վերջացրել ես, նոր ընդունվել ես Չէ, PhD անում էի ու զուգահեռ աշխատում էի անիմացիոն այդ ստուդիայում այսինքն այն տարիներին, որ համ լուսանկարչությամբ եմ զբաղվել, համ PhD եմ արել, համ աշխատել եմ անիմացիոն ստուդիայում։ Իսկ այդ ոնց եղավ այն բանը, որ որոշեցի դեռ դի թողնեմ ամեն ինչ ու ծրագրավորում սովորեմ, որովհետև շատերի մոտ այդ շատ challenging է, նամանավանդ մի քիչ մեծ տարիքում, ահա որ վախենալու է, էլի։ Ասեմ, այդ անիմացիոն կոմպյուտերային գրաֆիկաներով զբաղվելուց ոնց որ իմ մոտ կային ինչ-որ տենց բաներ, երազանքներ ասեմ, թե ուր ենք գնալու, ինչ ենք անելու ու ոնց որ երբ որ սպասելիքներն ու ակնկալիքները ինչ-որ պահի ես զգացի, որ շատ են շեղվել իրարից, ոնց որ այդ ինձ Ցենց բան հանդիսացավ, տրիգեր հանդիսացավ, որ մտածեմ կարող արժի մի հատ վերանայել կարիերան, ու այդ ժամանակ ոնց որ նաև հնարավորություն ստացա մեկնել Իտալիա կամավորություն անելու, որ կապված էր լուսանկարչության հետ, ու մտածեցի ոնց որ այդ հնարավորությունը կա, իմ մտքին տենց բան կա, որ կասկածում եմ մասնագիտությամբ շարունակելու ու այդ որոշումը կայացրեցի, որ կես տարով գնամ կամավորություն անեմ ու այդ կես տարվա ընթացքում հենց հասունացավ այն, որ ես հետ եկա Հայաստան, ոնց որ նոր կյանք պետք է սկսեի ու նոր կյանքը հենց սկսվեց նաև նոր մասնագիտությամբ, բավականին տենց բաներ հասարակության կողմից ոչ միանշանակ էր ընդունվում, ունեի ընկերներ, որ ասում էին դու արդեն 5 տարի զբաղվում ես այն գործով, ոնց ես նորից գնալու 0-ից սկսես, չգիտեմ, այնտեղ ինչ որ արդյունքների ես հասել, բան, այդ ամեն ինչը տենց ընդհանուր առմամբ ճնշում կար, բայց ոնց որ ես պրոստը այդ ճնշմանը, չգիտեմ, դիմացա թե ինչ արեցի, ես որոշումը կայացրեցի ու հիմա ընդհանրապես չեմ զղջում, երևի ամենաճիշտ որոշումներից մեկն էր, որ կայացրել եմ։ Ասում որ շատ լավ մոտ ստացվել է։ Իսկ քո եղբայրը ինչ որ դեր ունեցել է այդ ոնց որ ընտրելու մեջ ծրագրավորման ընտրելու մեջ չէ, ինքը ինձ այն ժամանակ որ համոզում էր որ ծրագրավորմամբ զբաղվեմ, ես ընդդիմանում էի, այդ ժամանակ ինքն իր ծանոթի միջոցով եմ անիմացիայի մասին իմացել, գնացել զբաղվել, բայց երբ որ ես որոշեցի ծրագրավորմամբ զբաղվել, մենք ինքը այսպես ասած արդեն վաղուց ձեռքերը լվացել էր ինձ կարիերնի ինչ որ ուղղություն ցույց տալու տեսանկյունից։ Տեղ ավելի շատ դեր խաղացել են, ունեցել եմ այլ ընկերներ, որ զբաղվել են ծրագրավորմամբ, ամենամոտ ընկերս էլ ծրագրավորմամբ էր զբաղվում, ու այդ ժամանակ երբ որ ես սկսեցի, հենց իր անմիջական ոնց որ օգնությամբ այդ առաջի քայլերը արել եմ, ու նույնիսկ առաջին ընկերությունը, որտեղ որ աշխատել եմ, ինքը այնտեղ ոնց որ team leader, so ինձ ոնց որ մենթորություն արել այդ առաջին իմ տարին, որ ես սկսել եմ։ Այսինքն մի տարի է տևել, երբ որ որոշել ես դառնալ ծրագրավորում ու աշխատանքի, չէ, կես տարի է տևել։ Ոնց որ եկա Իտալիայից փետրվարին, մարտից սկսեցի ինքս ինձ պարապել ու օգնում էր ընկերս, ու հունիսից երևի գնացի առաջ 2 ամիսը տենց չէի վարձատրվում ու օգոստոսից սկսեցի աշխատել։ Այսինքն կես տարի կարանք համարենք։ Իսկ քո համալսարանական կրթությունը օգնեց քեզ ինչ որ չափով։ Չեմ կարծում կոնկրետ եթե վերցնենք ինչ որ առարկաների հետ կապված այդքան չէ, բայց այնտեղ քանի որ ոնց որ PhD որ արել եմ, այդ research անել, նյութերը գտնել, ոնց որ նայ համալսարանական կրթության մեջ մտնում է ոչ միայն թե դու ինչ նյութ ես սովորել, այլ քո մտածողությունը ինչքան է զարգանում, դու հասկանում ես ոնց ես ավելի լավ ու էֆեկտիվ սովորում։ Մարդ կա օրինակ նույն կարա պետքա բացի գիրք կարդա, մարդ կա սիրում է վիդեոկուրսեր նայել, մարդ կա սիրում է պրոստը գործ անել, այդ գործի ընթացքում սովորել։ Այ համալսարանի այդ տարիները որ սովորել եմ, մոտ 9 տարի, ավելի շատ իմ մեջ զարգացրել է հենց այդ
որ հնարավորինս էֆեկտիվ ձևով օգտագործեմ ժամանակս ավելի արդյունքների հասնելու համար։ Բայց կարծում եմ ավելի մեծ դեր ունեցել քո այդ volunteering experience-ը արտերկրներում։ Նայ, volunteering experience-ը օգնում է մարդկանց հետ տարբեր տեսակի մարդկանց հետ շփվել, տարբեր տեսակի ոնց որ իրավիճակներում ճիշտ որոշումներ կայացնել, բայց երբ որ դու պետքա բացես ինչ-որ, չգիտեմ, JavaScript սկսես սովորել, այդտեղ կամավորությունը արդեն չի, այդտեղ արդեն քո ընկալելու, ասում եմ, գտնես այն ամենաօպտիմալ տարբերակը քո համար, կախված քո բնավորությունից, քո, չգիտեմ, նախընտրություններից, որ ձևով դու կարաս արագ սովորես։ Բայց քո անգլերենը այդ ժամանակ շատ լավ էր։ Անգլերենս հա լավացել է այդ կամավորության, մինչև կամավորությունը նորմալ էր, կամավորության ընթացքում հիմնականում անգլերեն էի խոսում, դաժե մի պահ կարող մի ամիս, երկու ամիս հայերեն չխոսայի, որովհետև ոչ մի հայ չկար, բայց այդ օգնում էր շատ, ոնց որ նույնիսկ սկսեցի անգլերեն մտածել ու հիմա էլ օրինակ իմ մոտ եթե ես փոքր ժամանակ ռուսերեն շատ լավ էի խոսում, հիմա դժվարանում եմ ռուսերեն խոսել, անգլերեն բառերը ավելի շուտ են գալի։ Անգլերենի համար օգնել է, հա։ Նշեցիր, որ մոտ 9 տարի սովորել ես, հետո 5 տարի աշխատել, կարծում եմ պետքա որ մոտ 27 տարեկան լինեիր, երբ որ որոշել ես, որ աշխատանքդ փոխես։ Ու նշեցիր, որ շատ մարդիկ ասում են, որ ինչ ես խոսում 5 տարի արդեն աշխատես, ես փոխում եւ այլն։ Այդ որ կողքից դեմոտիվացնում են քեզ։ Ինչը մոտիվացրեց, ով մոտիվացրեց քեզ, որ այդպես կարճ ժամանակում դու կարողացար հասնես քո ուզածին։ Իրականում կյանքիս ընթացքում տարբեր իրավիճակներ եղել է, որ ես տեսել եմ, որ հասարակությունը ինչ որ նորմերով է շարժվում ու ասում եմ, սենց է ճիշտը, ձևը սենց է, ու քանի որ իմ կյանքի experience-ով ինքս ինձ ապացուցել եմ, որ հասարակությունը շատ հաճախ սխալվում է, դրա համար այդ պահին, այդ հասարակություն եթե վերցնենք այդպես միավոր, այդ ճնշումը կամ այդ բանը, որ սենց է ճիշտը, իմ համար այդքան արժեք, ոնց որ ասած, չուներ, քան իմ սեփական որոշումները, երևի պատճառը այդ էր, որ պրոստը ես ասացի, որ ոնց ուզում եմ, տենց կանեմ ու հիմնականում հենց կարծում եմ մարդը տենց էլ պիտի լինի։ Պետք չի լրիվ ոնց որ հասարակության կարծիքը, ոնց որ կա, ինչ որ կարևոր բաներ կա այդտեղ, բայց շարժվել հոսքին, պրոստ հոսքի հետ էլի կարող է բան է, կոմֆորտ զոնայի մեջ ես լինում, բայց երբեմն ինձ թվում է այդ շեղումները, որ անում ես, կարող է կյանքումդ ինչ-որ հետաքրքիր բաների հասնես, քան միշտ պրոստը նայես ընդհանուր ոնց է հոսքը գնում, դու հետևես ան։ Ինձ թվում է այդ իմ կյանքում տարբեր փուլերում ես այդ որոշումները կայացրել եմ ինքս իմ համար ու դրանք հետագայում մեծ հետք են թողել կյանքիս վրա։ Իսկ ուրիշ ինչ խորհուրդներ կտաս, երբ որ նոր եմ ուզում ծրագրավորում սկսել։ Երբ որ նոր են ուզում ծրագրավորում սկսեն, ինձ թվում է պետքա ոչ թե մտածեն, որտեվ հիմա տենց տարբեր իրավիճակներ կա, որ գիտեմ տարբեր մարդկանց, որ ուզում են սկսեն, ինձ թվում է, որ dedication-ը ոնց է հայերեն վճռական, հա պետք է ասենց վճռական դու որոշում կայացնես քո համար ու դա դառնա քո գոնե աշխատանքային տեսանկյունից քո կյանքի նպատակներից մեկը, այսինքն ինչ որ goal դնես, դրան փորձես հասնել, որտեղ կարելի է, չգիտեմ, 4-5 տարի ծրագրավորում սովորել ու ոչ մի արդյունքի չհասնել, որտեղ դու կարծում եմ, չգիտեմ, սկսում ես սովորել, ասում ես, օքեյ, ուրեմն կես տարուց ես պիտի աշխատեմ, դա դառնում է քո մոտակա goal-ը ու սկսում ես մտածել ինչ է պետք անել, որպեսզի կես տարում ընդունվել աշխատանքի, ման գալ internship, ծանոթների թխարնել, տենալ որտեղ հնարավորություն կա, որ գնաս։ Ամեն դեպքում տանը նստած, պրոստը որ բացես, սկսես կարդալ JavaScript կամ Java կամ ինչ-որ մի բան, քեզ ոնց որ վերևից հրավեր չի գալու, էլի, կարծում եմ պետքա ոնց որ տենց քրտնաջան աշխատել, համ գիտելիքներ, որ սովորես, համ գտնես ճանապարհները, որ դեպի աշխատանք գնալ, եթե դու որպես հոբի չես սովորում ծրագրավորում։ Իսկ այդ ժամանակ շատ ես մերժվել ֆիրմաների կողմից։ Չէ, երևի 2 անգամ եմ մերժվել, մեկը չեմ հիշում անունը արդեն, մեկը Simply-ն էր, այդ ինչ որ internship-ի է, էլի դիմել էի, առաջի փուլը անցա, երկրորդը չանցա, իսկ այն մյուսը ինչ որ էլի տենց շատ սկսնակ էի, գնացել էի, երևի շատ աշխատավարձ ուզեցի, տենց ոնց որ չհամաձայնվեցին ու տենց այդ ա եղել։
Այդ նոր մտնելու մասին է էլի խոսքը։ Իմիջիալոց այդ մերժվելու հետ կապված էլ ասեմ, մարդիկ շատ հաճախ բան են անում, հապաղում են կյանքում ինչ-որ քայլեր անել, որովհետև կա այդ fear of rejection, մերժման վախը, ու նույնը նաև ինտերվյուներին ես նկատել եմ շատ մարդիկ պրոստը վախենում են դիմեն, որովհետև ասում են, օ, ես պատրաստ չեմ, բա որ գնամ խայտարակ լինեմ, այդտեղ սենց խորհուրդ ունեմ, պատկերացրեք մի հատ ձեր սաղ կյանքի այդ timeline-ը ու ինչքան ինչ անշնակում խայտարակ լինել էլի, գնում ես, ինչքան գիտելիքներ ունես, այդքան գիտելիքները ցույց ես տալի, նույնիսկ ինչ-որ նոր բաներ ես սովորում, ու եթե դաժե քո տեսանկյունից խայտարակ ես լինում, դու այդ կամպանիայի համար ընդամենը հերթական կանդիդատն ես, որը ոնց որ fail է արել, այդտեղ ոչ քո պատիվն է, ոչ արժանապատվությունն է, ու սովորաբար հենց failure-ով է, որ մարդիկ սովորում են ու ավելի դառնում են փորձառու, դրա համար խորհուրդ եմ տալիս ինտերվյուների գնալ, ոնց որ անխնա, հնարավորինս շատ ու ինչքան շատ ես գնում, ամեն, եթե խոսանք fail-ի տեսանկյունից, ամեն մերժումից հետո դա դառնում է ընդամենը բան ոնց որ մերժվար, օքեյ, ու ինչքան դու դրանից չվախենաս, այնքան ավելի իմ կարծիքով ժամանակի ընթացքում քիչ կմերժվես, ու այդ ամեն ինչը fail-ին պետքա նայել ոչ թե խայտարակվել, այլ նայել թե դու ինչ սովորեցիր էլի, որովհետև երբ որ դու գնաս ինտերվյուի, վատ իմանաս ու քեզ լավ ասեն շատ լավ է բան, դու վերջում մեկա չես աճում։ Իսկ քո նպատակը պիտի լինի ինտերվյու գնալու, որ ինչ նոր բան նաև դու կսովորես, ինչը քո կարծիքով դու գիտեիր, բայց չգիտես։ Դուրս համաձայն եմ, դաժե ես մտածում եմ, որ եթե օրինակ senior developer ես, դաժե չես ուզում քո աշխատանքը փոխես, ժամանակ առ ժամանակ ուղղակի պետք է գնաս որոշ ինտերվյուների, որ այդպես հարցեր տան, տեսնես ինչ նոր բան կա, մեկ էս ֆիրման ինչ բան կա հարցնի, որ դու չես իմանա Չէ, այնպես որ մնում ես, դու ինքդ քեզ չես զգայլ, որ օրինակ այս մասը թեյ մոտ։ Այդ մի տարբերակն է, մյուս տարբերակը, երբ որ դու կամպանիայի հետ պայմանավորվում ես, որ դու մասնակցում ես ինտերվյուների, ես երբ որ պիտի ինտերվյու անեի, SFL-ում եմ էլի ինտերվյուների մասնակցը, իմ համար էլի շատ մեծ պատասխանատվություն էր, որ ես եթե ինչ-որ մեկին հարց պիտի տամ, ես այդ հարցը պիտի լավ իմանամ, այսինքն համարյանը կարող մի քիչ ավելի կոմֆորտ է, որովհետև դու ես հարց տվողը, քեզ ինչ-որ չի ինչ ուզեն կհարցնեն, բայց մեկը որպես ինտերվյուեր, եթե դու լինում ես, էլի ոնց որ կարաս այդ ձևով պահես, թարմ պահես քո այն գիտելիքները, որ ամեն օր չի որ աշխատանքի մեջ օգտագործվում է, բայց ինտերվյուներին բավականին տենց popular հարցեր են էլի։ Բայց ցավոք շատ տեղեր կա, որ տենց առանց իմանալու գնում հարցնում են, դա իրանք էլ չգիտեն հարցերի պատասխանները։ Դե ինձ թվում է միանգամից եթե ինտերվյու անցնողը այդ զգում է, կարա վճռորոշ լինի, որ ինքը այդ կոմպանիի չգնա, պրոստը, որտեղ մտածի, եթե ինձ տենց անվճ կոմպետենտ ձևով են ինտերվյու անում, ուրեմն ամենայն հավանականությամբ աշխատանքն էլ է այդ ձևով էլի լինելու։ Բայց սկսնակները դժվար է շատ նկատեն։ Դե սկսնակների համար օքեյ է։ Նշեցիր, որ դու նամասկզբում ուզեցել ես նենց աշխատանք անես, որ վրաս քո արդյունքը տեսնես, արածի արդյունքը, որ այդ քեզ մոտիվացնի էլ ավելին անես։ Երևի դա է պատճառ հանդիսացել, որ դու front-end development ես սկսել։ Հա, ինձ թվում է տենց սկիզբը տենց դրանով է գնացել, ու հենց web development եմ ընտրել դրա համար, բայց եթե անկեղծ ասեմ, հիմա երբ որ ասենք front ենք անում, իմ համար ավելի հետաքրքիր է հենց JavaScript-ի հատված, այսինքն layout-ինգը ես անում եմ, բայց որ ասեմ տենց իմ համար բան է, passionate եմ այդ թեմայով, այդքան շատ չէ։ Չնայած ընդհանուր առմամբ կարծում եմ, որ front-end developer-ը պարտավոր է շատ չդավան անի, էլի տարբերակի դրանք, այսինքն դա այդ ամբողջը մի ամբողջություն է, համ layout-ինգը, համ այսինքն HTML, CSS, JavaScript ու հիմիկվա բաները, տեխնոլոգիաները թույլ են տալիս այդ սաղ ոնց որ JavaScript-ը բաներ էլի, կոնկրետ React-ի դեպքում, եթե հենց CSS-ն էլ ես JavaScript-ի մեջ անում, ոնց որ սաղ դառնում է JavaScript-ը։ Իսկ կա տենց հատված, որ օրինակ թեկուզ JavaScript-ի մեջ, թեկուզ քո առօրյա գործի մեջ ինչ-որ պահ, որ ինչ-որ հատված, որ չես սիրում ուղղակի, դա գործը Հա, կա։ Օրինակ, որ ինչ-որ ոնց որ research պիտի անեմ, որը անհասկանալի է ինչքան ժամանակ է տանելու, ու ոնց որ
բան չունեմ մոտս տենց action plan-ներ, որ ես պիտի անեմ հետո էս, այսինքն կա մի հատ տենց գլոբալ խնդիր դրած, որը չեմ մասնատել դեռ մանր խնդիրների, այդ ժամանակ կարող եմ մի քիչ տենց բան լինեմ overwhelmed լինեմ, այսինքն ոնց որ ալարել ասել, թե որ չես իմանում որտեղից սկսես, այդ տենց լինում է, էլի։ Իսկ այդ ժամանակ ինչ ես անում։ Որտեղից սկսում եմ։ Կարող է վերցնեմ ինչ-որ մի հատ փաթ, այսինքն չգիտեմ, ես տարբերակներից որով գնամ, վերցնեմ մի հատ փաթ, գնամ տենամ ոնց է ստացվում, եթե լավ է լինում, ոնց որ կշարունակեմ, եթե զգում եմ մի քիչ նիտո է, կարող եմ մի հատ էլ բան փորձեմ, հետո հիմնականում սիրում եմ, որ ինչ-որ նոր բան պիտի սկսեմ, ինչ-որ ոնց որ consultation-ի նման բան անցնեմ, ասենք ծանոթներից կամ ընկերներից, որ ունեն այդ առումով փորձ, կարող է հարցնեմ իրանց, ու նույնը հիմա ինչ որ անում ենք, եղել է մի քանի դեպքեր, որ գոլեգայից, ասենք գնելին հարցնում էի, այս պահը ինքը ուներ շատ փորձ, ոնց որ ես այդքան չէ, ու մի անգամից ինքը ասում էր, օրինակ այս library-ն որ օգտագործես, ավելի ոնց որ արագ կգնա, տենց ահագին ժամանակը խնայվում է, էլի, որ ինչ որ մարդ, որը արդեն օգտագործել է, փորձ է գտել է լավ բան, մի անգամից տենց ասում է։ Բայց այդ միշտ չի որ տենց լինում է։ Այս թեմայից մի քիչ շեղվենք, ինչ խորհուրդ կտաս, որ մարդիկ անեն, որ իրենց quick problem solving-ը լավանա, այդ skills-երը լավանա։ Թեկուզ գրքեր կարդալ, թեկուզ ինչ։ Տարբեր ձևերով է, տարբեր մարդկանց մոտ տարբեր բան, то есть ուղեղը տարբեր ձևով է աշխատում, so պիտի դու ինքդ հասկանաս քո ուղեղի ճկուն մտածելու համար ինչ է քեզ պետք որ անես։ Կարծում եմ вообще կարա պետքա habitual լինի անընդհատ ինչ որ բան լուծել, կարա լինի, կար մարդը տա շախմատ խաղալով այդ խնդիր բանը իր մոտ բան ակտիվ պահի։ Ես օրինակ ամեն օր ինչ որ տարբեր լեզուներ սիրում եմ, ուսումնասիրում եմ, ամեն օր անում եմ ինչ որ լեզուների պրակտիկաներ, որը իմ ուղեղը արմանավանդ առավոտ որ զարթնում եմ, անում եմ, դրանից հետո ուղեղս տենց լավ սկսում է թարմ աշխատել, էլի, նույնիսկ եթե քիչ քնած եմ լինում։ Խոսքը ոչ ծրագրավորման լեզուների մասին է։ Հա, ոչ ծրագրավորման լեզուների մասին է, բայց կոնկրետ հենց եթե problem solving դու նկատի ունես ինչ որ խնդիրներ ալգորիթմական, հա, այդ դեպքում ինձ թվում է կան տենց on-line պլատֆորմաներ, որ դու вообще լավ է, եթե ինչ որ մի բան դու կարծում ես, որ ամեն օր անելով քո կյանքի վրա կարա լավ օգուտ տա, լավ է դրան վերաբերվել որպես տենց daily task դարձնել, որ դու ամեն օր օրինակ պետքա լուծես մի հատ խնդիր ու այդ ժամանակ սկզբում մի քիչ դժվար է լինում, որ հա գիտես օրը այս բաներից բացի այդ պիտի անես, բայց սովորում ես, էլի ինձ մի շաբաթ, երկու շաբաթ որ անես, արդեն ավտոմատ դու ոնց որ ուղեղդ էլ նաև պատրաստ է լինում, որ այս ժամին ինքը պիտի լուծի մի հատ խնդիր, ինձ թվում է այդ կարա օգնի։ Ես միշտ հիշում եմ, որ դու նոր բաներ ես սովորում, թեկուզ ասապելում ենք, որ իրար հետ աշխատում ենք, դու վերցնում ցած սիրուն սաղ գծագրում էի, նշում էի հերթով, սանտոներ, այս գիտեից հետո ես ոնց որ այսքանը սովորեմ, այդ շատ էր դուրս եկել էլի, դա կարա ոնց որ օգնի քեզ շատ արագ ինչ որ բան սովորես կամ շատ արագ այդ խնդիրը։ Հա, այդ ինդիվիդուալ է էլի, կախված ասում եմ մարդուց է գալի էլի, բայց ոնց որ ունենալ ինչ որ փաթ ճանապարհ, ասենք երբ որ դու քայլում ես, եթե հանգստանալու մասին չի, ոնց որ գնում ես ինչ որտեղ, երբ որ գիտես ուր ես գնում ու ճանապարհն է մոտավոր գիտես, բավականին ավելի ցենց արագ ես գնում։ Երբ որ պրոստը գնում ես, ոնց ստացվի, այդ ժամանակ ինձ մի քիչ ավելի դանդաղ ես գնում ու կարող է նաև ճիշտ ուղղությամբ չգնաս, էլի։ Այդտեղ շատ ոնց որ խորհուրդ կտամ մարդկանց կապ չունի մասնագիտական ինչ լեվելի վրա են, փորձեն գոլ դնելու տարբեր ֆրեյմվորքներ կան, էլի, օգտագործեն։ Ես այս վերջերս դրանցից մեկի մասին ոնց որ իմացա մեր team lead-ից ու շատ հետաքրքիր ֆրեյմվորք էր, որ հիմա օգտագործում եմ համ իմ անձնական, համ մասնագիտական գոլերին հասնելու համար, մոտավորապես իմաստային է, որ ոչ հաշվելի մի քիչ ամբիցիոզ գոլ է, որ ես ուզում եմ այսպես ինչ որ մի բանի հասնեմ, դու մասնատում ես ավելի հաշվելի արդյունքներ ոնց որ գոլեր ես քո համար դնում, որոնց արդեն հասնելու համար դու կարաս հասկանաս ինչ պիտի անես։ Եթե օրինակ բերեմ, չգիտեմ, եթե պետքա գնաս օրինակ Բարսելոնա,
պրոստը պիտի գնաս, չգիտես ոնց գնաս, բայց եթե ավտոյով ես գնում կամ ոնց որ գիտես պիտի գնաս հասնես օրինակ բան Ստամբուլ, ընդեղից նավ նստես բան, այսինքն արանքներում ունես, որ ես ոչ թե պրոստը պիտի գնամ Բարսելոնա հասնեմ, այլ արանքով պիտի գնամ Ստամբուլ, հետո օրինակ գնամ Հռոմ, հետո ու տենց, այսինքն ավելի մանր որ բերում ես ավելի հստակ բաների, checkpoint-ների, ավելի հեշտ անում հասնելը ավելի մեծ գոլ։ Իսկ նմանատիպ հետաքրքիր մեկ ֆրեյմվորքներ, որ քեզ օգնում է այդ տիպի նմանատիպ նյութեր որտեղից կարդալ, ինչ ուսումնասիրել, ինչ գրքերից, կայքերից։ Կոնկրետ այդ ֆրեյմվորքը, որ ես ասում եմ, կոչվում է OKR, Objective Key Results, բայց տենց որ ասեմ, տենց պորտալ կա, որ մտնում ես ու տենց բաներ կա, տեղյակ չեմ ես, հիմնականում պետքա պրոստը ման գալ, Google-ել, ասենք Google-ում բացում գրում ես Goal Setting Frameworks ու վստահ եմ կբերի էլի լիքը results-ներ ու պրոստը պետքա research անես էլի։ Մեր հանդիսատեսներից մեկը հարց էր տալիս, թե ինչպես մենեջ անես քո ոնց որ ժամանակը, այդ ոնց կոնցենտրացիան, հա, ստանաս, որ ստացվի մոտդ, որտեղ շատերի մոտ ուշ են քնում, քիչ են քնում, հա, այսօր քիչ քնեցին, վաղը երկար քնեցին։ Այդ ինչ անես, որ չխանգարի այդ քեզ։ Սա մտածեմ, իրականում էլի տարբերվում է մարդուց մարդ, ես վերջերս իմացա, որ տարբեր մարդկանց մոտ ուղեղի կառուցվածքից ելնելով կա ակտիվ լինելու ժամ ու ոնց որ ժամ, որ իրանք մարդիկ պրոդուկտիվ են, ժամ, որ մարդիկ կրեատիվ են ու ժամ, որ պրոստը պիտի հանգստանան։ Ու կան ոնց որ հիմնական երկու տեսակի մարդիկ կան, ովքեր շուտ են զարթնում, իրանց մոտ այդ ցիկլը ոնց որ շուտ է սկսվում, մարդիկ, որ ուշ քնում են ու ուշ զարթնում են։ Հիմա առաջինը պետք է մարդը ինքը իր համար հասկանա, որ ռամային գրաֆիկի դեպքում ինքը լավագույնս perform անում ու դրա հիման վրա կառուցի մոտավորապես բան էլի daily բան routine ոնց է թե օրվա գրաֆիկ էլի իրականում այդ ամեն ինչը պետքա լինի մի քիչ մոտավոր, որտեվ ոնց որ ռոբոտ չենք էլի, որ այս ժամին զարթնենք, այս ժամից այս ժամը գիրք կարդանք, բան, տես մի քիչ անհետաքրքիր է էլի, պետքա տեղ թողես, որ մի քիչ ջայլ ճկուն լինես էլի այդ ամեն ինչում, բայց ընդհանուր առմամբ, եթե դու գիտես օրվա այս ժամից այս, օրինակ չգիտեմ, գործի մեջ առավոտ 10-ից մինչև 1-ը դու ոնց որ ասում ես, ես միտինգների չեմ ուզում մասնակցեմ, կոնկրետ կոդ ես գրում, ինչ որ մի ժամ հատկացնում ես, որ չգիտեմ, գիրք կարդաս կամ նոր բան նայես, էլի մարդուց շատ կախված է մարդուց, էլի time management-ի տարբեր տեխնիկաներ կան, դրանց մեջ մտնում է օրվա task-եր ունենալը, դրանք անելը, ժամանակները տենց կազմակերպել է ժամից այս ժամը այս ու տենց տարբեր է, էլի շատ գալիս է մարդուց իր համար ոնց որ օքեյ է, որ ինքը 3 ժամ անցավ ու ոչ հանգստացավ, ոչ մի բան չեղավ, ոչ մի նոր բան չսովորեց, մի քիչ վատ է, եթե մարդու համար կարևոր է, որ իր ժամանակը էֆեկտիվ անցնի, այդ ժամանակ գտնում ես էլի ինչ որ տարբերակներ։ Իմ անձնական կարծիքով մարդկանց ոնց որ մարդիկ կարեն լիքը նոր բաներ սովորեն կամ ավելի հետաքրքիր ձևով հանգստանային, եթե քիչ օգտագործեն սոցիալական ցանցեր, էլի, որովհետև այդ սոցիալական ցանցի այդ պատը տենց անverջ թերթելով, մեկում հետ չգիտեմ, լայք կամ կոմենտ անելով, որ հետ ես նայում, չնայած կամ մարդկա հենց դրանից է հանգստանում, չեմ ուզում բան անեմ, էլի։ Ես դու օգտագործում ես։ Ես հնարավորինս քիչ։ Լրիվ չեմ կարող չօգտագործեմ, որովհետև սոտիկի կապ ունեմ մարդկանց հետ, բայց կոնկրետ Facebook-ային բանը աշխատում եմ քիչ օգտագործեմ, քիչ մտնում եմ, որովհետև մանավանդ երբ որ երկրում էլ ինչ որ բաներ է տեղի ունենում, որ ազդում է այդ սոցիալական ցանցերում էլ է դա տիրում, ինքը կարա շատ տենց ոնց որ էներգիա տանող ու անիմաստ վատ մի հատ բան լինի, դրա համար ինքս ինձ պաշտպանում եմ պրոստը չօգտագործելով այդ ցանցերը։ Օրինակ ես Facebook-ի app-ը ջնջել եմ իմ մոտից, բրաուզերով եմ մտնում մոբայլում, որ ավելի դժվար լինի, էլի ինձ։ Հա, ես այդ Messenger-ն եմ ջնջել ու նամակներին էլ, որ պատասխանում եմ, ուշ եմ պատասխանում, այսինքն սովորական chat conversation չի տեղի ունենում, ոնց որ եթե մեկը քեզ գրել է մի ամիս առաջ ոնց ես, մտնում ես գրում ես լավ եմ, արդեն ոնց որ
Դել չի խոսակցություն, բայց եթե այդ մարդը օրինակ կարևոր բան ունի հետ խոսալու, դրա համար կարա զանգի ինձ կամ կարա օրինակ Telegram-ով գրի։ Դրա համար call back in 1 month։ Այնտե։ I will call back in 1 month։ Չէ, որ ես կարծվորին զանգում են, եթե ոնց որ խառը չեմ լինում, խոսում եմ կամ գոնե անպայման հետո հետ զանգում եմ։ Դրա համար, բայց Facebook, որ չես մտնում ու չես ակտիվ չես լինում, քիչ-քիչ ինքն էլ ոնց որ քեզանից հիանա տալիս։ Օրինակ ես հաճախ խորհուրդ եմ տալիս, որ ամեն օր, երբ որ օրվա վերջն է հասնում, ասենց հետ նայեն ու տեսնեն ինչ նոր բան սովորեցին։ Գոնե ասենց փոքր ստիվ բան, շատ փոքր։ Քո կարծիքով է լավ է թե ուրիշ ինչ-որ մոտեցում։ Նայ, եթե օրինակ կարաս դու այդ կարա խափուսիկ լինի, դու կարաս ամեն իրիկուն հետ նայես, ասես, հա, ես այս նոր բառը սովորեցի, բայց այդ նոր բան սովորելուց բացի պետք է հարցնես, դու ունես մոտակա ինչ-որ գոլ։ Ինչով է այդ նոր սովորած բանը օգնում քեզ հասնես այդ գոլին։ Արդյոք այդ նոր, որտեղ ինֆորմացիան անվերջ շատ է ու անընդհատ դու կարաս բացես, նորություններ կարդաս, նոր բան ես սովորում։ Բացես ինչ որ մի հատ քո գոլի հետ կապ չունեցող բան կարդաս, ոնց որ օքեյ, հիմա այդ իրական պետք չի ամեն օր ինձ թվում է նոր բան սովորել, բայց պետք է բան անել ընթացքում մոնիտոր անել, թե դու եթե ունես գոլ, դու մոտենում ես այդ գոլին, թե չէ։ Խոսքը օրինակ տեխնիկական մասով էր ավելի շատ, եթե ուզում ես ասենք Python գիտես, JavaScript գիտես, ուզում ես լավացնես, ինչ որ ամեն օր որ մի նոր բան, փոքր article թեկուզ կարդաս իրեն։ Ես ինչ որ ժամանակ կար, տենց փորձեցի, դաժե տենց task էի իմ համար daily սարքել, ամեն օր JavaScript weekly մի հատ տենց on-line ժուրնալ կա, կարդում էի, այնպես զգում էի, որ լիքը նոր տեխնոլոգիաների լիբերի մասին եմ իմանում կամ ով է, որ նոր վերսիա հել է բան, հետո մի պահ sense նայեցի, ասի իսկ արդյոք էս հարց տվի ինձ, արդյոք էս ամեն ինչը ինձ օգնում է, որ իմ գործը լավանամ կամ գործի մեջ առաջ գնամ, ու այդքան էլ պատասխանը դրական չէր, so մտածեցի ավելի լավ է այն գործը, որ անում եմ, այդտեղ ավելի շատ խորանամ, ավելի շատ ժամանակ ծախսեմ կամ ուսումնասիրեմ այն գրադարանները, որոնք որ ես ապագայում օգտագործելու եմ։ Որովհետև տենց պերիոդներ ունեցել եմ, որ կոնկրետ գործի մեջ նոր բան չեմ սովորել, so տենց դրսից ինչ-որ բաներ էի կարդում, բայց պրակտիկ չէի իմպլեմենտում, ու այդ սա պրոստը ուղղում ես որպես գոյություն ունեցող բան է, բայց երբեք ոնց որ պրակտիկ չեմ օգտագործել ու այդ ինֆորմացիան սովորաբար ինչ-որ տարի կամ 2 տարի հետո ջնջվում է իմ մոտ։ Ես օրինակ պրեսարվում ինչ որտեղ պահվում։ Ամեն դեպքում որ տենց հարցնես հիմա օրինակ այդ ինչ հոդվածներ եմ կարդացել մի տարի առաջ ինչ կար, ասես չեմ պատասխանի։ Այ հենց դրա համար է, ես որ ինչ որ գիրք եմ սկսում կարդամ, չեմ վերջացնում, որովհետև քեսից նոր բան է դուրս գալիս, որ այդ ավելի ինձ պետքական է այդ բանին ու նախորդը տենց թողնում եմ։ Այդ խնդիրը ունենք իմ մոտ կա, շատ քիչ ա եղել, որ գիրքը մինչև վերջացնեմ, էլի։ Հա, բայց այդ ոչ միանշանակ է, բայց իսկ ընդհանրապես կյանքում ուրիշ բաներ ինչ որ բան որ սկսում ես վերջացնում ես, թե հաճախ է լինում, որ շուտ ես հոգնում, որոշում ես ուրիշ նոր բանով զբաղվել։ Չէ, խոսքը դրական հիմնական գրքերի մասին է, էլի։ Իսկ գրքից խոսեցինք, կա ինչ որ գիրք, որ իրան առանձնացնես, էլի ինքը յուրահատուկ է քո համար, ու ծրագրավորման մեջ ոչ soft skill-եր, ոչ գեղարվեստական։ Հա, այս վերջերս կակրաս հենց այդ գիրքը շատ հենց հիմիկվա ինչ որ Pixar-ում անում եմ, այդ գիրքը տենց ինձ լիքը գիտելիք է տվել ու շատ sense ոնց որ գնահատում եմ, կոչվում է Micro Frontends in Action, հեղինակի անունը տենց շատ լավ չեմ հիշում, թողների ինձ, բայց ոնց որ հոդվածներ եմ գրում, ամենտեղ նշում եմ, որ այդ գիրքը տենց սուպեր գիրք է, որովհետև այդ micro front-end-ը տենց front-end-ական նոր արխիտեկտուրա է, համեմատաբար նոր, ու այդ ամեն ինչը մեր աշխատանքի, մեր ինչի վրա որ ես աշխատում եմ, ներդնելու մեջ այդ գիրքը շատ է օգնել ինձ, նույնիսկ ասեմ, այդ գիրքի ռիլիզին էի սպասում անցած տարի ապրիլին ու օգոստոսին ռիլիզ եղավ, տենց ձեռք բերեցի ու հենց մի անգամից ինքը օգնեց ինձ գործում իմ հիմնական պլանը արխիտեկտուրայի տեսանկյունից ոնց որ իրականացնել։ Մեկ ասացիր article ես գրում, ես շատ եմ ուրախանում, երբ որ մարդիկ ասում են ես article եմ գրում կամ ինչ-որ վիդեո եմ նկարում, որ սովորացնեմ, share եմ անում experience-ը կամ knowledge-ը,
ես էլ եմ ժամանակին արտիկլեր գրել ու անպայման ես Խաչատուրի արտիկլերը կդնեմ վիդեոյի ներքևում, կարդացել եմ, բավականին հետաքրքիր են։ Կասես ինչքանով է կարևոր ծրագրավորողի այդ կարիերայում տեն նման բաներով զբաղվելը։ Արտիկլ գրելը, թեկուզ գիրք գրել, վիդեո նկարել։ Հա, կարծում եմ, որ բավականին կարևոր է, որ քո եթե խոսանք գործատուի տեսանկյունից, այն մարդը, որ տենց բաներով զբաղվում է, կարծում եմ իր արժեքը բավականին ավելի բարձր է, քան այն մարդկանց, ովքեր չեն անում այդ։ Եթե դու մենակ զբաղվես, օրինակ, չգիտեմ, վիդեոներ նկարելով, այդ բլոգ պոստեր անելով եւ այլն, բայց դու գործ ոնց որ լավ չանես, նույնիսկ լավ մասնագետ չլինես, այդ ամեն ինչը հերիք չի։ Ոնց որ ինքը ավելի շատ կողքից support անող բան է, բայց հիմնականը չի։ Այդ գործատու աշխատող այդ տեսանկյունից որ վերցնենք hiring-ի ժամանակ հաշվի առնցվում է այդ։ Բայց մյուս կողմից, երբ որ դու ինչ որ մեկին նոր բան ես սովորացնում, ավտոմատ կերպով դու ավելի լավ ես, այդ ոնց որ հայտնի պրակտիկա է, ու դու կարաս վիդեո նկարես, դու կարաս հոդված գրես, դու կարաս մարդկանց հավաքես, շփվես իրանց այդ ամեն, ոնց որ բոլոր այն դեպքերում, երբ որ դու քո սովորածը պետքա փոխանցես այլ մարդկանց, այդ շատ ուժեղ pattern է, որ ավելի ամրապնդի քո գիտելիքը։ Ես ցանկացած պրեզենտացիա սարքելուց, որ ինչ-որ մարդկանց բան պիտի ներկայացնեմ, միշտ այդ թեմայով նոր բաներ եմ սովորում, հենց պրեզենտացիան սարքելու, սովորելու ընթացքում, որ պիտի սովորացնեմ։ Դրա համար կարծում եմ, որ քո նշած բաները որպես մասնագետի էլի շատ օգտակար կարան լինեն, որ քո նոր սովորած նյութը, որ դու պիտի մարդու հետ share անես, այլ ավելի ամրապնդվում է քո երբ որ պատրաստվում ես դրան։ Իսկ քեզ մոտ հաճախ է լինում, երբ որ ինչ-որ բան ես սովորում, անցնում է 3 ամիս, պես մոռանում ես այդ։ Նայած ընդհանուր եթե գաղափարային տեսանկյունից վերցնենք, չէ, բայց ասենք չգիտեմ, օրինակ նույն JavaScript-ում, ասես օրինակ ինձ array-ի բոլոր մեթոդները չեմ ասի, որովհետև որոնք օգտագործում եմ, այն մի բաները, որ օգտագործում ես տարիներ շարունակ, ինձ թվում է պիտի շատ երկար ժամանակ անցնի ջորդ, ոնց որ ինչքան օգտագործում ես, եթե դրանից ավելի շատ չես օգտագործում, նոր մոռանում ես։ Բայց կարևոր է, որ դու իմանաս, որ տենց բան գոյություն ունի, ու իմանաս, որտեղ բացում ես, նայում ես, ոնց օրինակ այս մեթոդն է, վեր տալիս ես այս, վերադարձնում ես, ոնց որ տեղը կարևոր է իմանաս, այսինքն պետք չի սաղ այդ ինֆորմացիան պահել ակտիվ ուղեղիդ մեջ պետք է, դրանց ռեֆերենսները պահես, որ երբ պետք կլինի, գնաս, բացես, գտնես, նայես։ Միանշանակ, որտեղ օրինակ սկսնակների մոտ այդ խնդիրը կա, իրանք մտածում են, որ սաղ անգիր պետք է իմանան, որ մի բան հարցրին չիմացավ, այդ ամոթ է բանը։ Ինձ թվում է ընդհանրապես այդ ամոթան մի իր լավ կողմը ունի, որ մարդիկ ավելի մոտիվացվում են, որ լավ իրանց դրսևորեն, բայց մյուս շատ վատ կողմ էլ ունի, այդ ամոթայից շատ մարդիկ վախենում ու չեն գնում մի քիչ տենց արկածախնդրության կամ հետաքրքիր փոփոխությունների, հետաքրքիր բաների, հիմա կամ ես ասում եմ ամոթ չի, որ չիմանալը ամոթ չի, ավելի ամոթ է, որ դու չգիտես, բայց փորձում ես ցույց տալ, որ գիտես կամ տենց ինչ-որ բան։ Իսկ չգիտես, հիմա կգնաս, կկարդաս, կիմանաս։ Ոչ մեկ ամեն ինչ չգիտի, ոչ ես, ոչ դու։ Այդն է։ Էլի հանդիսատեսից տված հարց եմ հիմա տալիս, խոսքը վերաբերում է dead technologies-ներին, այսինքն մեռած տեխնոլոգիաներ։ Հա, օքեյ։ Քո համար որոնք են մեռած տեխնոլոգիաները իրենց մասին երկու։ Իմ համար, եթե ոնց որ front-end-ից վերցնենք, դա մաննա jQuery-ն է, ու օրինակ ես շատ զարմանում եմ, որ ինչ-որ մեկին հանդիպում եմ, որ ասում եմ ուզում եմ ոնց ծրագրավորում սկսեմ սովորել ու jQuery եմ սովորում JavaScript ու jQuery միանգամից ասում եմ stop էլի ոնց որ պետք չի սովորես, որովհետև դրա ժամանակը անցել է։ Ես չեմ զարմանում, որ նման խորհուրդներ են տալիս։ Լինում է, որ ասում են jQuery սովորել։ Ինձ թվում է այդ խորհուրդները տալիս են այն մարդիկ, ովքեր դեռ շարունակում են աշխատել այդ տեխնոլոգիաներով։ Իրականում մեր համար մեռած է, բայց եթե նայենք, ինձ թվում է շուկայում ինքը դեռ կա։ Ու ըստ այդմ նաև պահանջարկ ունի։ Պրոստը ապագա չունի։ Հա, բայց պահանջարկ ունի այն հին, որոնք որ դրանցով։ Հա, հիմա չես կարա բոլորին ստիպես ժամանակին համահունչ շարժվել,
կարող է ինչ որ մի հատ օֆիսա, որը ունի jQuery մասնագետներ, ունի ստաբիլ jQuery-ով պահանջվող գործ, ու ըստ այդմ ինքը խորհուրդ կտա, որ jQuery սովորես, որ գնաս այնտեղ։ Ուղղակի ինչով է նոր տեխնոլոգիան ու մեռածը տարբերվում, որ երբ որ դու նոր տեխնոլոգիա ես սովորում, քո համար գործ փոխելը հետո ավելի հեշտ է լինում, որովհետև ընդհանուր աշխարհը որ առաջ է գնում, հետեւաբար ասենք որ React գիտես, ավելի հեշտ կգտնես ու ավելի բարձր վարձատրությամբ գործ կգտնես, քան որ մենակ jQuery գիտես։ Up to date ես լինում։ Հա, բայց լրիվ up to date-ը իրականում, որ եթե դու աշխատաշուկայի մեջ ես արդեն, այդքան միշտ up to date լինելը դժվար է, որովհետև եթե օրինակ դու աշխատում ես մի հատ մեծ application-ի վրա, որը գրած է արդեն ինչ որ մի հատ տեխնոլոգիայով, ու դու դրա մեջ ունես լիքը գործ անելու, ոնց որ կարա տենց լինի, որ օրինական դրանից էլ պետք չի շատ նեղվել, վախենալ, որ ինչ որ մի քանի տարի, չգիտեմ, ինչ որ մի հատ տեխնոլոգիա արդեն հնանում է, բայց դու դրա վրա աշխատում ես։ Ինձ թվում է պետք է վախենալ նրանից, որ դու հետ նայելով զգում ես, որ ասենք, չգիտեմ, կես տարի անցավ, ես ինչ կետում որ կայի կես տարի առաջ, հիմա նաև այդ կետում եմ։ Ու այդ դաժե կարող լինի նոր տեխնոլոգիայով թույն պրոյեկտ անելուց, որ դու սովորես ինչ-որ չափի ու սկսես անընդհատ անել քո սովորածով։ Պետք է միշտ self-actualize, պետք է ինքնա կատարելագործման այդ բանը չկորի մոտդ։ Ու հենց որ զգում ես, որ դու չես աճում, ուրեմն երևի թե ինչ-որ փոփոխություններ անելու ժամանակն է։ Հասկացա։ Ես գիտեմ, ավելի շուտ իմ մացած մարդկանցից դու այն մարդն ես, որ Angular-ի ֆանատ է, կարելի ասել, շատ ժամանակ, չէ՞, համաձայն ես։ Ասեմ, դու շատ ժամանակ Angular ես արել, ես ոնց որ իրականում չեմ սիրում, բայց որ քո այդ խոսում դու երևում է որ սիրում ես, բայց հիմա անում React։ Ընդհանրապես դրա մասին եմ խոսում։ Okay, ասեմ, ժամանակ կար, որ ես շատ տենց բան էի, որ մանավանդ նոր էի, առաջի տարից որ անցավ, սկսեցի Angular.js-ով աշխատել, Angular.js TypeScript։ Ու շատ դուրս ոնց որ եկավ TypeScript-ը տենց ինձ դուր է գալի էլի static typing-ը ու չեմ սիրում JavaScript-ի այդ ազատությունը, որ ինչ կուզես կսարքես ու ինչ կուզես կվերագրես։ Ոնց որ իմ համար դա շատ չափից շատ ազատությունն է, դրա համար TypeScript-ը շատ սիրում եմ ու Angular-ի հետ ինքը որ սենց փոխկապակցված է, ըստ այդմ նաև Angular-ը եմ սիրում։ Ու ժամանակ կար, որ հենց ես տենց 5 գործի տեղ է SFL-ում, ոնց որ պայքարում էի, որ այդ մեր ունեցած Angular.js-ական application-ը migration պարագայում Angular լինի, որ Angular-ը եմ արել նոր, բայց ոչ մեծ չափի application-ի վրա։ Հետո ինչ որ մի տարի անցավ, ավելի սկսեցի ուրիշ ընդհանուր տեխնոլոգիաներով հետաքրքրվել ոնց է вообще web-ում այդ արխիտեկտուրան server side, client side ու ինչ որ պահ եկա, որ abstract-վեցի ես framework-ից, այսինքն ինձ ավելի սկսեց հետաքրքրել ավելի ոնց որ big picture էլի ու այդ ժամանակ հենց եղավ net changes, որ SFL-ից տեղափոխվեցի Pixar ու այդ տենց ոնց որ Որոշեմ տենց ինչ-որ հետաքրքիր եղավ, որ ստեղ որ եկա ու նոր application-ը պիտի գրեինք, ինձ հարցրեցին ասին, որ տեխնոլոգիայով ես ուզում որ գրենք front-ը, ու ես ոնց որ կարայի հանգիստ ասեի Angular, բայց ես ասեցի React, որովհետև ինքս իմ մեջ ուզեցա բան անեմ, կոտրեմ այդ ինչ-որ մի հատ framework-ի կպած լինելու, որովհետև այդ ամեն ինչը ընդհանրապես ոնց որ գործիքներ է, էլի, տակից ամեն ինչ նույնն է, ու իրական հիմա React անում շատ դուրս գալիս է, բայց որ ասեմ, всё, ես էլ Angular չեմ սիրում, React եմ սիրում, չեմ մի քիչ ավելի այդ նախընտրել կոնկրետ framework-ի նախընտրելության այդ մտածելակերպս փոխվել է, էլ հիմա ասենք վաղը որ կարող ուզենամ Vue-ով ինչ-որ բան անեմ ու հետաքրքիր կլինի, շատ տենց կարևորություն չեմ տալի էլի framework-ին, բիթոն ամեն մեկը իր սիրունությունը ունի, իմ կարծիքով տարբերությունը Angular-ի ու React-ի, Angular-ը ավելի էլեգանտ է իմ համար, իր մոդուլարության տեսանկյունից, ու ընդեղով ավելի հեշտ է, որ framework-ը ինքը ամեն ինչ տալիս է, ոնց որ
ավելի հեշտ է սարքել application։ Ոնց որ learning path-ը մի քիչ բարդ է, իրանց API-ներն է մի քիչ նոր, ոնց որ Java, եթե դու լավ JavaScript գիտես, Angular անելու համար Angular-ը պետք է լավ սովորես, էլի, ինչ որ ժամանակ պետք է։ React-ի դեպքում ոնց որ ավելի շատ է ինքը նույն նոր JavaScript-ն է, բայց այնտեղ որոշումներ կայացնելը, թե չգիտեմ, routing-ը ոնց անես, թե API handling-ը ոնց անես, շատ բան թողնում է քո վրա։ Հիմա ժամանակ կար, որ մտածում էի, չէ, ես հենց Angular կանեմ ու վсё, բայց հետո եկավ պահ, որ մտածեցի, լավ, այդ խնդիրները ինքս լուծեմ, ինքս այդ որոշումները կայացնեմ, այդ էլ նոր հետաքրքիր challenge է ու ոնց որ դրա համար ինչ որ հիմա որ անում եմ, React-ով անում եմ, ոնց շատ դուրս գալիս է։ Ու շատ ֆակտորներ է կախված, թե Angular կընտրես, Vue կընտրես, թե React, այնակ թիմի գիտելիքները, ընդհանուր պրոյեկտի ապագան, արդյոք ոնց որ React-ը ոնց որ շատ ուրիշ կողքից library-ները տրամադրում Angular-ով մեկ քիչ կամ շատ Angular-ը սա իրա Angular-ով ոնց որ էկոսիստեմը։ Հա, պրոստը React-ի դեպքում դու ես հավաք։ Պատկերացրա, ասած ոնց որ Angular-ը ոնց է որ գնում ես launch անելու, միանգամից քեզ ասում են launch box-ը, մեջը մտնում է SSS, այդ Angular-ն է, իսկ React-ի դեպքում դու մենյուով ոնց որ ընտրում ես, ասենք սալաթը ուզում եմ էս, այն ուզում եմ էսենց, ոնց որ ավելի ազատ է տված, որ դու քո որոշումները կայացնես, քո էկոսիստեմը ոնց կառուցես։ Էլի իրանք նենց չի լրիվ ազատ ասում են գնա որտեղից ինչ ուզում ես գցի, ասում են մենք խորհուրդ ենք տալի այս lib-ը, բայց այդ հենց React-ի մեջ չի, էլի նույն React router-ը։ Իսկ այդ ժամանակ որ հարցրեցին ոնց որ ինչ խորհուրդ կտաս, ինչով գրենք, բացեցի React։ Այդ ժամանակ օրինակ նայել էի Vue-ի մասին, դիտարկել էի իրենք թե ուղղակի Vue-ով ինչ որ թե որ մենք Node.js-ի site-ն ենք սարքում, երևի այդ մեկ հատ փոքր tool-ի վրա եմ աշխատել, որը էլի Vue-ով էր գրած, բայց ոնց որ շատ չէ, դուրս իրականում որ ասեմ sense օգտագործել եմ ու Vue-ի experience ունեմ, սուտ կլինի էլի, այդ ավելի շատ sense առնչվել եմ Vue-ի հետ։ Չէ, չեմ բան արել, մտածել եմ, որ ասենք հիմա որ ինչ որ նոր բան գրելու լինեմ, օրինակ կողքից ինչ որ մի պրոյեկտի կլինի կամ բան, որ ուզենամ տենց գրեմ, կարող եմ մտածեմ Vue-ով գրելու համար։ Այստեղ ոնց որ ես շատ կարևորում եմ, ոնց որ գործի մեջ շատ կարևորում եմ ոնց որ բանը, էֆեկտիվությունը, նույն քո ասած մարդ hire անելուց, որ եթե մենք սկսենք Vue-ով անել, դժվար կլիներ Vue developer ավելի գտնել, քան օրինակ React կամ Angular, ու տենց ոնց որ մի քիչ պետք է, երբ որ բիզնես որոշում ես կայացնում, չպիտի տենց լրիվ ռոմանտիկ ինչ որ լավ արի էսի փորձեմ, հետո ինչ կլինի, պիտի հաշվի առնես այդ քո ասած team ու project scalability-ն ինչքանով է հետո արդարացնելու իրան, էլ հիմնական տենց բանատիրում ստարտափերում, որ տենց ֆրազ ինչ որ բաններ են ստանում, կողից կցնում են իրար։ Բայց այդ բանը ես որ ասացի micro front-end-ների մասին, ինքը թույլ է տալի մի հատ micro front-end արխիտեկտուրայի մեջ ունենալ տարբեր փոքր front-end-ներ, որոնք իրականում հնարավոր է գրել տարբեր framework-ներով։ Այսինքն այն արխիտեկտուրան, որ մենք set-up ենք արել ու հիմա դրա առաջի կտորը անում ենք, այդ անում ենք React-ով, բայց ոչ մի բան մեզ չի խանգարում մյուս պրոյեկտը, որը մյուս tool-ը, որ պետք է լինի այդ պլատֆորմայում, լինի Angular-ով կամ Vue-ով։ Հենց որ այդ իմ պլաններից մեկն էր, որ հնարավորինս framework-ից չկախված արխիտեկտուրա լինի։ Իսկ որտեղից ես իր մասին տեղեկացվել micro front-end-ի conference video գիրք նախորդ SFL-ում երբ որ քննարկվում էր այդ մեր մեծ application ունենք, դրա migration-ներ քննարկվում, ոնց որ այդ research-ների շրջանակներում հանդիպեցի micro front-end-ների մասին իմացա ու երևի ինչքան լիքը article-ներ եմ կարդացել, video tutorial-ներ բարձր տենց չկան, կան ինչ որ conference talk-եր, բայց այդ ժամանակներից տենց տեղեկացա դրա մասին, հետո փոխեցի գործս ու ստեղ սկզբում չգիտեի вообще որ micro front-end կանենք, ավելի շատ այդ որոշումը եղել է իմ մոտ, երբ որ խնդիրն եմ հասկացել, որ մեզ պետք է տարբեր tool-եր, որոնք պետք է աշխատեն մի հատ
ընդհանուր application-ի scope-ում, այդ անել որ լիներ monolith մի հատ front-end application վատ էր լինելու էլի վերջը, դրա համար ես ոնց որ դրեցի, մտածեցի ինչ կարելի անել ու հիշեցի micro front-end-ների մասին, որ կես տարի առաջ բան էի արել, ոնց որ իմացել էի ու այտենց վերաբացեցի, սկսեցի վերակարդալ ու հասկացա, որ ինքը հենց իդեալական հենց մեր խնդրի լուծմանը նպաստող բան է, արխիտեկտուրա է ու այտենց խորացա դրա մեջ։ Սա եւս մեկ ապացույց է, թե ինչքան է front-end-ը զարգացել, որովհետեւ back-end-ում ոնց որ այն ժամանակ եղել microservice-ներ, հիմա դες արդեն կա front-end-ը, շատ լավ է ինչ։ Հա, ու այդ ապոտեղ արդեն տեղ է գալիս այն խնդիրը, որ պետք չի որ ծրագրավորող front-end ծրագրավորողը իրան ավելի բան անի, ասի ես React developer եմ, չէ, դու պետքա լինես լավ front-end ու լավ JavaScript ծրագրավորող, իսկ framework-ները գալիս ու գնում են, բայց դու ոնց որ որպես մասնագետ մնում ես։ Կարծում եմ այսօր իմ հարցերը այսքանն էին։ Եթե դու ունես ինչ-որ խորհուրդներ թե սկսնակներին, թե փորձառու ծրագրավորողներին, կարող ես հանգիստ ասել։ Խորհուրդները շատ են, բայց երևի հիմնականում կխոսամ մի հատ հետաքրքիր գաղափար կա, նո լավ երկու գաղափար կա, մեկը վերջերս եմ այտենց մտածել դրա մասին, մեկը ավելի վաղուց գիտեմ, այդ վաղուցից սկսեմ, այդ comfort zone-ի գաղափարն է, ոնց որ խոսացինք ինտերվյուներ գնալուց ու вообще կյանքում ինչ-որ բան անելուց, երբ որ ինչ-որ բան անում ես առաջի անգամ, դա լինի ինտերվյու գնալ, դա լինի գործի առաջի օրը գնալ կամ ինչ-որ մեկի հետ ծանոթանում ես, այդ ժամանակ դիսկոմֆորտի մեջ ես, այդ նշանակում է դու գտնվում ես քո comfort zone-ից դուրս։ Comfort zone-ան մեծացնելու միակ փորձված տարբերակը դա հնարավորինս երկար ժամանակ գտնվել comfort zone-ից դուրս, որտեղ երբ որ դու գնում ես մի հատ ինտերվյուի, խայտարակ եղար, գնում ես մյուսին, հայտարարակ եղար, հետո հասկանում ես, որ օքեյ, արդեն կոմֆորտ է քո համար գնալ, դաժե ինչ-որ բան չիմանալ, սկսում ես վերաբերվել որպես հերթական հաջորդը եւ հաջորդը։ Նույնն է նաեւ մնացած բոլոր բաներում։ Այսինքն խորհուրդս այն է, որ հնարավորինս աշխատեք ձեր կոմֆորտ զոնայից դուրս հանել ու դրա շնորհիվ ձեր կոմֆորտ զոնան գնալով կմեծանա ու գնալով ամեն ինչ դառնում է ավելի հեշտ ու հասանելի։ Այդ մեկ Երկրորդը, որ ես վերջերս եմ դրա մասին, դա կարելի է նույնիսկ կյանքում անել, տենց իմ կարծիքով, եթե ինչ-որ մի բան ուզում ես անես, վստահ չես անում ես, թե չէ, ու ինչ արդյունք կլինի, այսինքն վախենում ես կարող վատ վերջանա, մի հատ տենց հետաքրքիր տեխնիկա կա, որ աբստրակտվում ես քեզանից ու այդ իրավիճակին նայում ես վերևից ու նայում ես քո կյանքի տևողությամբ, չգիտեմ, ու նայում հասկանում ես, որ դա լավ լինի կամ վատ լինի, կյանքիդ վրա մեծ ազդեցություն այդ պահին չի թողելու ու այդ ժամանակ ավելի հեշտ ես անում ինչ-որ ռիսկային քայլեր։ Նույնը կարա չգիտեմ, գործ փոխելն էլ լինի կամ ինչ-որ ուրիշ հետաքրքիր բան, որ պրոստը նայում ես այդ քո քայլը ոնց որ այլ մարդ դե պարզանց վտանգավոր բաներ պետք չի անել, որ ինչ-որ կյանքի կամ առողջության հետ կապված լինի, բայց ավելի հեշտ է որոշումներ կայացնում, որովհետև նայում ես, ասում ես մեծ հաշվով այդ որոշումը, որ կայացնում եմ, կյանքումս ոչ մի վատ բանի ինձ չի տանի ու ավելի հեշտ է կայացնում, լինում է լավ, չի լինում, մյուս անգամ լինում է լավ։ Շատ հետաքրքիր էին, կարծում եմ շատերին դրանք կօգնեն։ Հա, ես էլ հուսով եմ։ Քեզ շատ շնորհակալություն, որ համաձայնվեցիր գաս, պատմես քո փորձով։ Մեծ սիրով, քեզ էլ մերսի, որ հրավիրեցիր, կազմակերպեցիր, ես էլ գերագույն հաճույք ստացա խոսալուց։ Շնորհակալություն նաև Pixart-ին, ով հնարավորություն տվեց այս ամբողջ նախագիծը իրագործել, եւ վերջում կասեմ, որ մենք էլի մի շարք տարբեր ոդքասթներ ենք ունենալու։ Եթե ինչ-որ հարցեր ունեք, անպայման դրանք գրեք, ուղարկեք մեզ, մենք կանադառնանք դրանց։ Դե ինչ այսօր այսքան էր, հաջողություն։